Ամենիցիշտը, ամենիջ նորմալ է ընտանում, կլիենտը նարմայնանում է, կլիենտը հուզգում է։ Եվ պետք չեն ռանդաթարտալ, նա բութ տարակուսանքից անցնում է անի մաստ և անսովոր վախի, ուտելիքը կուլտ մի դարձրեք։ Ես տամոքսի խոցուն։ Գիշերները նա ցատկում է մահճակալից և բղավում մայրիկ մայրիկ։ Էլի մի քիչ, էլի մի երանգ, վրցնի մի հարված եւս զգացված է։ Եվ նա ի վերջո խելքի կգա, ողպալով կմոտենա բուֆետին, և այնտեղից կհանի կապույտ եզրաշերտով։ Ինչը, հա? Աբսենտ։